Սիրելի բարեկամներ, սիրելի մեզ դիտողներ, ես անչափ ուրախ եմ, որ մենք կրկին միասին ենք, եւ ես ողջունում եմ ձեզ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Հրաշքները շարունակվում են հաղորդաշարի տաղավարում ենք, եւ սիրելիներս, շնորհակալ ենք Աստծուց, որ եւս 2016 թվականում Աստծո շնորհիվ իրավունք ունենք ծառայելու իրեն եւ տեսնելու Աստծո մեծագույն հրաշքները։ Եվ ուզում եմ հիշեցնել ձեզ հասցեն, որտեղ ամեն շաբաթ օր ժամը 17:00-ին հավաքվում է Աստոտուն եկեղեցին եւ տեղի են ունենում հրաշքների եւ բժշկության ծառայություն։ Այն գտնվում է Ագաթան Գեղոս փողոցի վրա, Ռոսիա կինոթատրոնի մեծ դահլիճ, որտեղ մեզ բոլորիս ծառայում է աստվածաբանության դոկտոր, վերապատվելի Գրիգոր Սիմոնյանը։ Մնացեք մեզ հետ, կհանդիպենք քիչ անց։ մեր Աստուն իր անսահման սիրո համար, որ մեզ սիրելով գտնում եւ կանչում է իր տուն, հրավիրում է իր տուն, եւ սիրելն է շատ կարեւոր, որպեսզի մենք լսենք Աստծո ձայնը եւ նրան հրավիրենք մեր կյանք, որպեսզի նա կարողանա գործել մեր կյանքում։ Մենք պիտի վստահենք Աստծուն, որպեսզի նա կարողանա բժշկություններ եւ հրաշքներ կատարել։ Հայտնության գրքի 3-րդ գլխի 20-րդ խոսքը այսպես է ասում. Ահա ես դրան առաջին կանգնած եմ եւ թակում եմ։ Եթե մեկը լսե իմ ձայնը եւ դուրը բանա, կմտնեմ նրա մոտ եւ ընթրիկ կանեմ նրա հետ եւ նա ինձ հետ։ Եւ Ռոմեացիս 10-րդ գլխի 13 խոսքը ասում է. «Վանձի ամեն ով տիրոջ անունը կանչե, կապրի»։ Ամեն, ամեն, այո, ով տիրոջ անունը կանչի, կանչեք Աստծուն ձեր կյանքի մեջ։ Եվ այսօրվա հյուրերը, որ քիչ անց կներկայացնենք, հենց այդպես են պարվել, կանչել են եւ Աստված հրաշք է գործել իրենց կյանքում։ Փառք մեր Աստծուն։ Ամեն, սիրելիներ, ամբողջ Աստվածաշունչ Մատթեանում, թե հին կտակարանում, թե նոր կտակարանում պատմում է Աստծո մեծագույն հրաշքների մասին։ Ես ուզում եմ այսօր միասին խոսենք Հովանու ավետարանի 2-րդ գլխում Հիսուս Քրիստոսի առաջին կատարած հրաշքի մասին, որը տեղի ունեցավ Կաննա քաղաքում։ Նա միգուցե բոլորդ կամ ձեզանից ոմանք լսել են այս մասին, միգուցե ֆիլմը դիտելուց են տեսել, որ Հիսուս Քրիստոս ջուրը գինի է դարձնում եւ սա նրա առաջին հրաշքն է։ Սիրելիներ ջան, Աստված հրաշագործ է։ Աստված կարողանում է ամեն նրան կանչողին, ամեն նրա առաջ սիրտը բացողի առաջ գալ, բժշկել եւ հրաշքներ գործել։ Գիտեք, Հիսուս Քրիստոս նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եթե առաջին դարում Հիսուս Քրիստոս կարողացավ հրաշք գործել, նա այսօր էլ կարողանում է հրաշքներ գործել, որովհետեւ մեր Փրկիչը, մեր Աստվածը հրաշագործ է։ Եվ այսպես կատարվեց այսօրվա մեր հյուրի կյանքում, ով կպատմի իր բժշկության եւ հրաշքի մասին։ Սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել Շողիկ Աբրահամյանին, ով Գյումրի քաղաքի Աստոտուն եկեղեցու տարածքային հովիվն է, եւ նրա հետեւորդին Էմա Գասպարյանին, ում կյանքում Աստված հրաշք է գործել։ Սիրելիներ ջան, ձեզ օրհնում ենք եւ ողջունում ենք ձեզ, հրաշքները շարունակվում է հաղորդաշարի տաղավարում եւ շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ։ Սիրելի Շողիկ, ուզում եմ առաջին հարցը ձեզ ուղղել։ Ուզում եմ մի փոքր տեղեկացնեք այ հիվանդության պատմության մասին Էմայի, որովհետև գիտեմ, որ առաջին իսկ օրերից եղել եք թե աղոթքով, թե ֆիզիկապես, թե հոգեպես նրա կողքին եք եղել եւ Աստված օրհնի ձեզ այդ հոգատարության համար։ Խնդրում եմ մի քանի բառով ներկայացնեք այ ինչպիսին էր իր իրավիճակը, հոգեվիճակը։ Մեծ սիրով շատ շնորհակալ եմ նաև ձեզանից, սիրելի դալակյաններ, որ ունենք պատիվ։ Այո, ես մեծ հրաշք ու մեծ վկայություն է ասելու։ Ես գիտեմ ամենակարող հայրը նույնպես փառավորվում է երկնքում, ես հրաշք վկայության համար։ Այո։
Էմման ինքնը Վարաշանի տարածքից է եւ այդ տարածքի պատասխանատուն է։ Ինքը Աստծո եկեղեցու հավատարիմ զավակներից է, Փառքաստծո։ Այո, ես շատ ուրախ եմ, որ Էմմա այնպես հավատարիմ զավակ կա եւ եկեղեցու հավատարիմ հովի կողքին կանգնած եւ մեր կողքին կանգնած, Փառքաստծո։ Բայց գիտեք, մեր մարմինները երբեմն տկարանում են։ Նույնը կատարվեց Էմմայի հետ։ Հիշում եմ ամառային շոկերներ, որ Էմմայի վիճակը քանի գնում լավ չէր։ Անընդհատ ասում էր աղոթեք իմ համար, աղոթեք, տկարանում եմ, տկարանում եմ։ Եվ եղավ ժամանակ, որ ես զգացի, որ Էմման արդեն երկու հավաքույթ չի կարողանում գալ եկեղեցի։ Զանգեց հետ օրը, հիշում եմ, աղջիկը վերցրեց հեռախոսը, Անին, լացակումած, գիտեք, շողիկ, մենք մամային տեղափոխել ենք հիվանդանոց շտապօգնությունով։ Այնքան սրտում ստագնապ կար, այսինքն ինչքան ջուրջա դեպքը, որ շտապօգնությունով տեղափոխել են, հիմա ուզում եմ հասկանամ, ինչ ա կատարվել հետը, չի կարողանում ասինքան, որ հուզված է։ Տեղյակ պահեցի հովին, մեր հավաքով Գրիգոր Սիմոնյանին, առաջնորդական թիմը արդեն տեղյակ էր եւ գիտեք, մեր աղոթքները պատերազմական էր։ Այո, ես հիշում եմ։ Պատերազմում էինք եւ ասում էինք, Տեր, մենք կյանք ենք խնդրում քեզանից Էմմայի համար։ Ամեն, այո։ Բայց պատճառը չգիտեի։ Ես գիտեի, որ իր սիրտը լավ չէր աշխատում։ Ահա։ Եմ մենք հովիվ Փառք Աստծուն իր սրտացավության համար, որ ինքը հոգ ա տանում իր ամեն մի զավակի համար։ Այո։ Հիշում եմ, ուղղակի զերոցիկի վրա աղոթ քարեց եւ ասեց հասցրեք մեր դեպի հիվանդանոց։ Շուտ հասցրեք, գիշեր արդեն մեկն էր։ Ահա։ Երբ որ մենք գնացինք հիվանդանոց, Էրեբունի հիվանդանոց, երեխեք արդեն պանիկայի մեջ կարծես։ Բժիշկին մոտեցանք, բժիշկա նենքան անտարբես մեզ մոտեցավ եւ ասեց, «Բան չունեմ ասելու, 1% կյանք եմ ասում իրան»։ Մենք գիտեք, աղաղակում ենք եւ մեզ ուրիշ բան չեր մնում։ Մենք աղաղակում ենք, ասում ենք, «Տեր, մենք հավատում ենք, որ դու լսել ես այս աղոթքը Էմմայի կյանքի համար»։ Եվ բժշկին խնդրեցինք, որ այս անցերոցիկ ուղակի դրվի Էմմայի սրտի վրա, ասեց, «Մտեք եւ դրեք»։ Էմմայի դիտակից էր։ Անդրիվան դիտակից էր։ Առաջնորդներից են մտել, ես չեմ մտել։ Եվ իմ համար ես ասում եմ, Տեր, ես գիտեմ, որ դու բարի հայր ես։ Ամեն, այո։ Դու կոց առային կյանք կտաս, որտեղ դու գիտես իր սիրտը, ինքը տարածքի պատասխանատուն է եւ ինքը շատ շատերի համար դի վկայություն։ Այո, այո։ Եվ Փառք Տիրոջ, այդպես էլ եղավ։ Փառք Աստծո։ Տեր, բժիշկը ասում է, եթե մինչեւ առավոտ ապրի, հիմա իր կյանքը 1% է։ Իր սիրտը ուղղակի չի աշխատում։ Եվ այդ սրտի աշխատանքից մյուս օրգաններն էլ չեն գործում։ Այսինքն ուզում եք ասել, որ սրտի կանգ գրանցվել է։ Այո, եւ սրտի այո, կանգ էր եւ այդ ժամանակ ինքը կլինիկական մահի մեջ էր կան։ Ահա, ահա։ Սիրելի Էմմա, գիտենք, որ ձեզ անգիտակից վիճակում են տարել, բայց ուզում եմ պատմեք, թե ինչ զգացիք, երբ որ ձեզ վատ էիք։ Այ ինչ ինչպես եղավ, որ վատ էիք զգում։ Ինչ կատարվեց ձեզ։ Երեկվա ժամեր, երբ ես շատ կարծես թե սիրտը չէր աշխատում։ Ոչ մի օրգանը չէր աշխատում, ոնց որ ռոբոտ նստած էր։ Իսկ նախկինում ունեցել եք ախտորոշում բժիշկներից, ինչ էին ասում ձեր սրտի։ Սրտի շողացող արիթմիա։ Ահա, սրտի շողացող արիթմիա։ Ու շատ ծանր դեպք, շատ ծանր, որով ժամանակ էր ընում, որ սիրտս կանգնում էր։ Ահա։ Ոչ մի ձևով չէր աշխատում։ Բայց այդ օրը շատ ու մենակ գոռում էի, որ շատ վատ եմ, ես վատ եմ, չեմ կարողանում, չէի դիմանում, ցավից այնքան էր սրտս ցավում, որ չգիտեմ ինչ աստիճանի էր ցավում, որ ես այնքան բարձրացան գոռում էի, որ ցավ եմ զգում։ Շտապօգնություն կանչեցին ու ես չեմ զգացել, անգիտակից, լրիվ անգիտակից վիճակով ինձ տեղափոխել են հիվանդանոց։ Հիվանդանոցում մի վարկյանում աչքերս բացեցի, բժշկից խնդրեցի, որ ինձ խնդրում եմ ինձ օգնեք։ Ինձ շատ կոպիտ վերաբերվեց, ձեռքս շպրտեց, սենց ամբողջ ձեռքս մարմնից սենց կպավ եւ ես մենակ խնդրեցի Հիսուս ջան, կողքս մնա։ Փառք Տեր ջան, այո։ Ու էլ չեմ զգացել նորից 4 ժամ հետո ինձ պատմել են, որ ինչ վիճակի մեջ եմ եղել։ Աղոթքից հետո, առաջնորդական թիմի աղոթքից հետո ես աչքերս մի անգամից բացել եմ, շատ լավ,
Զգացողությունս լավ, սիրտս լավ, օրքեստը։ Ոչ մի բան չեմ ասում, մարմինս լավ, ոնց որ ոչինչ չի եղել։ Պարփաստում եմ։ Եվ ու քնել եմ, միջև առավոտ զարթնել եմ, բոլորը սենյակ մտնելուց, ասեմ որ վերակենդանացվում բաժանմունքը, մեկ-մեկ մտնում էին, շատ ուրախապանս նայում էին, թե ինչ ա, ո՞նց ես։ Զարմանում էին։ Շատ լավ եմ, ո՞նց լավ ես։ Ինչպես էին արտահայտանքում բժիշկը։ Բժիշկը ասենք զարմացած ինձ նայում ա, ասում ա ո՞նց կարա, մեր առանց մեր միջամտության ինքը լավ է։ Ահա, փաստորեն երբ որ ինքը անգիտակից ա, այլ միջամտություն չի եղել։ Չի եղել, ոչ մի միջամտություն ինձ թողել են այդ վիճակի։ Ու բոլորը զարմացած նայում են ինձ, ապշահար ասում են, ո՞նց կլինի լավ ես։ Ու 20 օր ես հիվանդանոցում պարկեցի, այդ 20 օրվա ընթացքում նորից ելում էր, որ վատ էի զգում։ Բայց նորից իրանք ոչ մի ձևով չէին կարողանում ինձ օգնել։ Այսինքն չէին հասկանում, չէին հասկանում, ինչ պետք է անեն։ Ամենա լավ սրտաբանել 6 ժամ մի օր չարչարվեց, ոչինչ չկարողացավ անել։ Տեր Հիսուս։ Պատկերացնում եք, ամուսինը զանգեց առաջնորդական թիմերին, ասաց, խնդրում եմ աղոթեք։ Վիճակից դուրս չէի կարողանում գալ։ Էլի նորից նույն ձևի ցավեր էի ունենում։ Բայց հենց աղոթքից ոնց որ մի մեծ քար դրած ներ սրտումս ու չէի կարողանում հրեի։ Սիրտը կծկումներ չի ունեցել եւ դրանից շնչառությունը աննկարագրելի ցավեր էի ունենում։ Չգիտեմ ինչ էի անում։ Հետո կտրուկ լավացա նորից, աղոթքից հետո կտրուկ եմ մի անգամից լավացա, հիմա ասում եմ, ես շատ լավ եմ, ասում եմ, ոնց լավ ես, բժշկին ասում ա, լավ ա, ոնց փոխվեցիր էլի, չէին կարողանում, էլ չգիտեի ինչ անեի, որ քեզի այդ վիճակից դուրս անեի։ Ճիշտ ասած, այնքան հոգատար էր բժշկուին, որ չկարողացա ասեի, որ դուք ոչինչ չարեցիք։ Ասի լավ է, ասի լավ է, որ կարողացել է իսկականից, որով ինքը շատ մենք օգնում ենք բժիշկներին։ Այդ ժամանակ այնքան, չգիտեմ, Աստծո հրաշքից, սուպեր հրաշք էր, հրաշք չէր, որով երկրորդ կյանք էր, որտև Աստված ձեր ու շատ քաղցր կյանք էր, ու ես այդ օրվանից, չգիտեմ, իմ մեջ ինձ մի ուրախություն մտա, որ ես խոստացա նորից, որ միջև կյանքիս վերջ լինելու եմ Աստուծուն։ Հարկես, այո, պարկասում։ Շատերը իմ հիվանդությունը զարմացան, շատերը ապաշխարեցին, հատկապես իմ տունը շատ մեծ փոփոխություն է եղել։ Ամուսինս ապաշխարեց, երեխեքս բոլորը ընդունեցին, որ Հիսուս Քրիստոսն է մեր փրկիչը։ Այո, ամեն, բոլորս, չգիտեմ, աննկարագրելի ուրախություն էր, որ իմ երեխեքը, ես 5 երեխա ունեմ, 4 աղջիկ, մի տղա։ Փարտիրոջը։ Բոլորն էլ ոնց որ, չգիտեմ, հարևանների ասածով ես չեմ տեսել, ես անգիտակից եմ, ասում ենք, որ քեզ մի բան ուներ, մենք չէինք պատկերացնում, այդ երեխեքի աչքերի մեջ չէինք կարողանում նայել, որով բոլորը մի, չգիտեմ ինչ է, ինչ էր կատարվում, չգիտեմ, հարկասը։ Ես շատ շնորհակալ եմ Տեր Աստծուց, շնորհակալ եմ, ինչքան ասեմ շնորհակալ եմ, չեմ կարողանում հակենալ։ Էլի ունեմ ասելու, շատ շնորհակալ եմ։ Ալելույա։ Գոհանում եմ ամեն օր առավոտից իրիկում, ամեն ինչի համար գոհանում եմ, որովհետև ինձ այնպիսի հրաշք է կատարել, որ օրքեստր յուրահատուկ մի զգացողություն է, որ չգիտեմ։ Հարկ Տիրոջը, ինչպես Սաղմոս Էրգուն է ասում, չէ մեռնի, կապրեմ եւ Տիրոջ գործերը կպատմեմ։ Ամեն, ամեն, ու այդ խոսքերը միշտ կրկնում էի։ Հարկ Տիրոջը, հիվանդանոցում, հիվանդանոցում շատ շատ շատերը ապաշխարեցին։ Իմ վիճակից պատկերացնեմ, ոնց կարա ես մարդը լավը լինի։ Հարկ, հարկ, իսկականից
Աստծո գործերը միշտ պատմում էին։ Փառք Տիրոջը, փառք Աստծո։ Ինչ հրաշքներ է կատարում։ Մի Եվ այսօր այս վկայությունը կնպաստի շատ շատերի բժշկությանը եւ ապաշխարությանը փառք Աստծո։ Ես իրենի Ես շատ շնորհակալ եմ բոլոր եկեղեցական անձնակազմին, բոլոր առաջնորդներին, Ամայքոր Սիմոնյանին, շատ շնորհակալ եմ իրանց հոգատարության համար, իրանց սրտացավության համար, որ ամեն մեկիս համար սրտացավ են ելնում, որ աղոթքով ամեն ձևի հրաշքներ ենք տեսնում, ամեն ձևի հրաշքներ։ Այո, սիրելի շողիկ, ունեք ինչ-որ բան ավելացնելու։ Գիտեք, Ես սանայես երբ գնում եմ Վարշավայի տարածք ծառայելու, գիտեք թե աղոթքով ենք սկսում նայ ծառայությունները եւ միայն գալիս է Կովության աղոթ օրկեստր։ Ասում եմ Տերին, քո շնորհակալ եմ քեզանից, որ դու Էմայի հետ գործ ունեիր, իրան կյանք տվեցիր, իրան նորից հետ ուղարկեցիր երկիր, որ ես մարդիկ աշխարհին։ Ամեն, ամեն։ Այսօր Էմայի տունը ծառայում է Համայնքի համար, օրկեստր։ Աղոթքան գործում է որպես աղոթքի տուն, օրկեստր։ Եթե մենք գնում ենք Էմայի տուն ծառայության, համարյա թե իրանց հյուրասենյակում տեղ չի լինի։ Հալելույա։ Եվ բոլորի վկայությունն ասում ենք, որ Էմայի տեսել ենք, շատ։ Մենք որ Էմայի վիճակը տեսել ենք, ու հիմա ինքը մեր կողքին նստած է։ Գիտեի, ես միայն ասում եմ Տեր, դու իրական հրաշքի շատ գործ ասաց, այո, ասում եմ քեզ փառք, փառք։ Փառք ասում եմ։ Այո, այո։ Որ 1% հա կյանք էին։ 1%։ 1% Ու աստված հրաշք է գործում, այո, սա իրոք հրաշք է։ Գիտեք, գալիս է պահ, որ արդեն անզոր է, ինչ-որ բան անելու։ Իրոք անզոր է։ Հենց այդտեղ սկսվում է աստվածո գործը, ամեն, ամեն։ Վերակին տանացման բաժանմունքում, որ մենք մոտեցանք բժշկին, բժշկ ասեց, գիտեք, ասեցինք, ինչի կարիք կա, դեղորիակի, ինչի կարիք կա հիմա Էմայի կյանքին փրկելու համար, ասեց, գիտեք, մենք ամեն ինչ անում ենք, մեր ձեռքում չի, աստծո ձեռքերում է։ Ասենք մենք էլ աստծո կողմից ուղարկված ենք։ Թույլ տվեք մտնենք այս անձեռոցիկը, թնենք ասես խնդրեմ մտեք։ Փառքես Տեր ջան, փառքես, շնորհակալություն բարի Տիրոջը։ Փառքես Տեր, մենք շնորհակալ ենք։ Փառք Աստծո։ Դե ինչ սիրելիներս, դուք լսեցիք մեկ կյանքի պատմություն, մեկ մարդու վկայություն, ում կյանքում Աստված իրական հրաշք է գործել։ Թող այս վկայությունը շատերիդ կյանքում գործ դառնա։ Այդ հավատքը ձեր բարձրանա, ձեր վստահությունը Աստծո նկատմամբ եւ ինչու՞ չէ, նաեւ Աստծո զավակների նկատմամբ։ Դիմեք մեզ ձեր խնդրանքներով, մեր էլեկտրոնային փոստին գրեցեք ձեր խնդրանքները, ձեր հիմա մեր ռեժիսորը ձեր էկրաններին կդնի վազող տողում մեր համարները, զանգեք մեզ, եթե ունեք ձեզ անհանգստացնող հարցեր։ Դե ինչ, մնաք բարով, Աստված ձեզ հետ, կհանդիպենք մի քանի օրից։ Ամեն, սիրելիներ, մնացեք Աստծո հետ, կանչեք Աստծուն ձեր կյանքի մեջ, Հիսուսին, Հիսուս Քրիստոսին, Վրչին կանչեք ձեր կյանքի մեջ եւ մնացեք Աստծո հետ։ Եղեք օրհնված, միշտ նոր հանդիպում։